Երկու տարի առաջ Տեր-Մովսես Քահանա-Մանուկյանը հոգևոր սպասավորության նշանակվեց վիրահայոց թեմում։ Իսկ այս տարվանից դարձավ Ախալցխայի տարածաշրջանի գյուղական համայնքների հոգևոր առաջնորդը։ Օրալ, Մեծ և Փոքր Պամաճ, Սազել, Խուլալիս հայաբնակ գյուղերը նախկինում մշտական քահանա չեն ունեցել։ Տեր-Մովսեսի նշանակումով փոխվեց ամեն ինչ։ Գյուղացիները հստակ գիտեն, թե Տեր-Հայրը որ օրն է այցելելու իրենց։ Ժողովուրդ ավելի շատ կգա եկեղեցի, ավելի շատ հավատները կշատանա եկեղեցում, երբ որ հոգևոր չէ կա, ժողովուրդ այդքան չէ ինքա, հիմա քանի հոգևոր ունենք, ժողովուրդը պատրաստ ամեն օր պատ կանգնած են։ Հինգ գյուղերում պետք է հարմարացնես շաբաթվա մեջ ամեն օր գնալ մի գյուղ, և բացի դրանից գյուղական միջավայրը բնականաբար բոլորին էլ քաջաձանոթ է, քաջ գիտեն, թե ինչպիսի խոչընդոտներ կան, նախ և առաջ կարնան այս ընթացքը, երբ որ բացվեց, ամբողջ ժողովուրդը գնալու է իրենց աշխատանքին, բայց հույս ունենք, որ ժամանակի ընթացքում մեր ժողովուրդը գիտակցի, որ գոնե շաբաթվա մեջ մի քանի րոպեն ինքը պետք է դրամատերի իր աղոթքին։ Այսօր ուրբաթ է, Տեր-Մովսես Նորալ գյուղում է, Սուրբ Գրիգոր եկեղեցում։ Եկեղեցական արարողություններից հետո զրուցում է գյուղացիների հետ, քարոզում, փորձում կոտրել խորհրդային տարիներին եկեղեցու հանդեպ ձևավորված կարծրատիպերը։ Օրալի Սուրբ Գրիգորը, որ 19-րդ տարի եկեղեցի է, երկու անգամ հիմնանորոգվել է։ Վերջինը 1998 թվականին գյուղացիների ջանքերով։ Կտուրը փոխեցինք, լրիվ սալահատեցինք հատակը, և պարկ աստուծո հիմա եկեղեցին նորմալ է։ Տեր-Հայրը շաբաթվա օրերին այցելում է տարբեր գյուղեր, փորձում դեպի եկեղեցի բերել բազմազբաղ և հոգսաշատ գյուղացում։ Համայնքներում խնդիրները շատ են, երբեմն հնարավոր չէ պատարագ մատուցել։ Կան եկեղեցիներ, որտեղ խորան չկա, կան եկեղեցիներ, որտեղ ամբողջական վերանորոգման լուրջ կարիքներ ազգացում, և դա ևս պատճառ է դառնում, որ որոշ գյուղերում սուրբ և անմահ պատարագ չի մատուցվում, և շատ ժողովուրդ զրկվում է հաղորդության խորհրդի ճաշակումից։ Օրալում գյուղացիների հետ հանդիպումն ավարտելուց հետո Տեր-Հայրն այցելում է Փոքր Պամաճ։ Սուրբ Խաչ եկեղեցում հավատացյալներն արդեն սպասում են նրան, մասնակցում երեկոյան ժամերգության, որ հետո իրենց ուզող հարցերը տան Տեր-Մովսեսին։